Բարի երեկո։ Մեծ քաղաքականությունից գլուխ հանողները ոչ մի կերպ չեն կարողանում հասկանալ, թե ինչու է Թուրքիան այդպիսի ջանասիրությամբ խուսափում հայոց ցեղասպանության մասին քննարկումներից։ Եվ որպես օրինակ են նշում Գերմանիային, որը ժամանակին ընդունեց հրեաների հոլոկոստը, զղջած դրա համար, փոխհատուցում վճարեց հրեաներին և այսօր այդ հայոցը մեծ աշխով փակված է։ Եվ Գերմանիան մարդկությանը ներկայանում է ոչ թե որպես ցեղասպանություն իրականացրած պետություն, այլ պետություն, որի նախկին իշխանությունները նման հանցանք գործել են, բայց որի հաջորդ իշխանությունները ընդունել են նախկինների մեղք և փոխհատուցել այդ մեղքի համար։ Զուտ տեսականորեն թուրքերն իհարկե կարող են և հենց վաղը ներողություն խնդրել հայերիս ցեղասպանության համար։ Թուրքիան նույնպես գիտակցում է, որ ցեղասպանության խնդիրն իրենց գլխին կախված մի մահակ է, որը այս կամ այն գերտերություն իր ուզած ժամանակ կարող է օգտագործել բամփելով նրանց գլխին։ Եվ մեծ հաշվով հենց այդպես էլ տեղի ունենում։ Բայց թուրքերը մահակի հարցերը լուծելու փոխարեն ամեն անգամ պայքարում են բամբելու հետևանքների դեմ, ինչը ոչ միայն ռացիոնալ չէ, այլև խելացի չէ։ Միջդեռ մտածել, թե թուրքերը կամ թուրքական քաղաքական էլիտան խելապակասը իհարկե չի կարելի։ Այնտեղ լավ էլ հասկանում են իրերի դասավորությունը, բայց ինչ որ բան նրանց խանգարում է գնալ կարևորագույն այդ քայլին, որը նրանց կազատ էր մի շարք քաղաքական և նույնիսկ աշխարհաքաղաքական կապանքներից, և ամենակարևորը նրանց գլխին կախված մահակի խնդիրը կլուծեր։ Դա նախիվ առաջ սեփական ժողովրդին ասելն է, որ տասնամյակներ շարունակ թուրքական իշխանությունները խաբել են, պնդելով, թե հայերին չեն կոտորել։ Դա նաև մտահոգությունն է, որ մարդկանց համար հոգեբանորեն բարդ պետք է լինի, որ գիտակցելը, որ իրենք ցեղասպանություն իրականացրած ժողովուրդ են։ Բայց արդյոք միայն հարցի բարոյական կողմն է, որը թուրքերին հետ է պահում ցեղասպանության ճանաչումից։ Դժվար թե։ Առավել քան ակնհայտ է, որ այստեղ շատ ավելի լուրջ գործոններ էլ կան։ Օրինակ, թուրք գիտնականները պարզել են, որ երիտ թուրքերի առաջնորդները Թալիաթ են վերն ու Ջեմալը ցեղասպանության ծրագրի իրականացմանը զուգահեռ բռնազավթել և վաճառել են հայերի ունեցվածք և վաճառքի ստացված գումարի մի մասը ի պահ են տվել գերմանական Ռայխսբանկում։ Խոսքը 5 միլիոն օսմանյան ոսկու մասին է, որը այսօրվա դրությամբ շուրջ 2 միլիարդ դոլար է կազմում։ Հատուկ նշեմ, որ բնականաբար խոսքը հայերից բռնազավթած ունեցվածքի ընդամենը մի չնչին մասի վաճարկից ստացված գումարի մասին է, քանի որ նախ չէին կարող Թալիաթը, Էնվերն ու Ջեմալը բռնազավթել ամբողջը, հիմնական մասը թալանվել է հազարավոր ուրիշ, ասենք տեղական չինովնիկների ու ընտանիքների կողմից, և երկրորդը առավել քան ենթադրելի է, որ նույն Թալիաթը, Էնվերն ու Ջեմալը հայերի ունեցվածքի վաճարկից ստացված ողջ գումարը չէ, որ պահ են տվել մեկ բանկում։ Դժվար թե նրանց կամ նրանց դրածոների անուններով այլ բանկերում նույնպես հաշիվներ բացված չլինեին։ Այսինքն, մեծ հաշվով այդ 2 միլիարդը լավագույն դեպքում կարող է ընդամենը մի քանի տոկոսը կազմել ամբողջ այն ունեցվածքից, որը թալանել են մեզանից թուրքերը նախորդ դարասկզբին։ Իսկ սա էլ ենթադրել է դարձնում, թե ինչ կարգի գումարների մասին կարող է խոսք գնալ, դրանք ուղղակի ահռելի են։ Հետևաբար, պատճառներից մեկը, թե ինչու են թուրքերն ամեն գնով փորձում կասեցնել ցեղասպանության միջազգային ճանաչումը, հենց ֆինանսականն է։ Թուրքերը շատ լավ հասկանում են, որ եթե ստիպված լինեն ճանաչել ցեղասպանությունը, վաղ թե ուշ ստիպված են լինելու նաև լուծել ֆինանսական փոխհատուցման խնդիրը։ Իսկ երբ խոսքը գնում է տասնյակ, միգուցե անգամ 100 միլիարդավոր դոլարների մասին, ապա մտածելու բան թուրքերը հաստատ ունեն։ Միջալոց փորձելով լավացնել հարաբերությունները Ֆրանսիայի նոր ընտիր նախագահ Օլանդի հետ, թուրքերը իրենց կարծիքով ձիով քայլ են արել, բռնելու չեղյալ են հայտարարել Ֆրանսիայի հանդեպ իրենց հայտարարած պատժամիջոցները։ Հիշում եք, իհարկե, որ երբ Սարկոզին նախաձեռնեց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագծի ընդունումը, թուրքերը իրենց ծարևին պատժամիջոցներ կիրառեցին Ֆրանսիայի դեմ։ Իհարկե, Ֆրանսիան այդ պատժամիջոցներից մեղմ ասած փուլ չեկավ, Ֆրանսիան մեծ հաշվով ոչ ոք չնկատեցել դրանք և մեծ հաշվով բանի տեղ էլ չդրեց։ Բայց հիմա թուրքերը դիվանագիտություն են խաղում, Օլանդի աչքին լավամարդ են ուզում դուրս գալ։ Իսկ քանի որ Օլանդը աչքաբաց մարդ է և մինչև ընտրվելն էլ խոստացել էր, որ ինքն էլ է ամեն ինչ անելու, հիշալ օրինագիծն անցկացնելու համար, թուրքերը ամենայն հավանականությամբ որոշ ժամանակ անց ստիպված կլինեն նորից պատժամիջոցներ կիրառել Ֆրանսիայի դեմ, նույն այն պատժամիջոցները, որոնց ազդեցությունը Ֆրանսիայում ոչ ոք չզգաց և ոչ էլ բանի տեղ դրեց։ Իսկական տուն տունիկ։ Առողջ եղեք։